երկենք միասին, ութող բեմ նինձ ու քեզ միասին, երկենք միասին, ութող եմ նինձ ու քեզ ջերմացին. Ողջույն, ոչ Սառա Ոտաշանտում ծրագիրը չէ, ոչ էլ պարահանդեսն է, սա դուետ նախագծի օրագիրն է Շանթի եթերում։ Ինչպես ասում են, ամենադժվարը սկիզբն է, իսկ սկիզբը արդեն տրված է, մասնակիցները պատրաստվում են երկրորդ գալահամերգին, այս անգամ զույգերը երգելու են համաշխարհային հիթեր, տեսնենք թե ինչ երգեր են պատրաստել այս անգամ։ Երգը ընդունել են զանազան դժվարություններով։ Քիչ հայկի չուզելով, բայց ընտրեցինք Jagger-ի երգը Maroon 5-ի։ Փորձում էինք պարապել, չգիտեմ, տեսնենք ինչպես կստացվի։ Իմ հոգու մեջ նստած է հայկական ժողովրդական երգերը, դրա համար շատ դժվար է իմ համար երգեմ Արտասահմանյան երգը։ Արմինը շատ է ուզում պարենք Jagger ձյաձայի նման, բայց մենք ես չեմ ուզում պարեմ Jagger պապիկի նման, ես ուզում եմ յուրովի պար ծուցադրեմ համերգին։ Ուզում է պարի հայկական Jagger։ Հա, քոչարի եմ ուզում պար։ Երկրորդ համերգին երգելու են Գրիգորի Լեպս, Իրինա Ալեգրովա, Յացի Բենիվերու երգը։ Շատ էի ուզում այսքան ժամանակ Լեպս երգել։ Տելիզին խոստացել են, որ երկի մեջ Լեպսը, որ այդ յայ ձենը անում է, պետք է հանեմ համերգի ժամանակ էլ։ Ստացվելը ստացվում է, բայց հենց չեմ անում փորձերի ժամանակ։ Տունն եմ սահուրեց ձայնը անում, հարևանը արդեն երիկա, այս վիճակն է մոտները։ Լսենք զիմուի պրշեցիե, դատնո ռաստայել, այս օնը չա ասի։ Էի, վրա օնը փոխում այն։ Երկը իրան համապատասխան է այնքանով, որ Լեպսի ձայնին մի քիչ մոտ է ձայնը, եւ ճիշտ է, իմ ձայնը Ալեգրովային մոտ չի, բայց ես կփորձեմ հարմարացնեմ ամեն կերպ, տեսնենք ոնց կստացվի։ Երկրորդ համերգից անսպասելիները սպասվում են։ Ներկասներ են Gangnam Style, որքան էլ զարմանալի է, որքան էլ հիմա լսողները կասեն Gangnam Style, վրեժը Gangnam Style-ա երկելու։ Oh my goodness! Անուշիկան ինձ սենց ստիպեց, համոզեց, սենց բան, սա շատ հետաքրքիր է, սա շատ լավն է եւ այլն, եւ այլն։ Հետաքրքիր է ստացվելու, Անուշիկը վերցրել է այդ ամեն ինչը, ես էլ վերցրել եմ այդ ամեն ինչը, սենց խառնել ենք իրար, մի հատ բորշ ենք եփել։ Այս հատվածը, այս հատվածը որ ասում ես, չէ՞։ Երկելու են Գոթիեի Սմբարի Տերայուստնո երգը, ես երդնեողությունը խնդրում իմ անգլերենի արտաբերման համար, որտեղ մի քիչ խնդիրներ ունեմ։ Հենց սկսում ակևորքը երգել, ես չեմ ուզում երգել, որտեղ ինքը ուղակի չտեսնված լավ է երգում։ Անկեղծորեն ասեմ, երգը բարդ է և դիապազոնի առումով, և տեխնիկական հնարավորությունների առումով։ Երաժշտությունը
շատ ինքը աբստրակտ երաժշտություն է, ինքը խոճուճ երաժշտություն է ու շատ դժվար է իրան ընկալել։ Քրիստինան դժվարանում է բարերի շատ լինելուց, գումարած դրան, որ անգլերենից մի փոքր խնդիր ունի։ Այստեղ Գևորգը իրոք կծերանա, եթե հանկարծ անգլերենի փուլից հետո ինքը ծերացածնի, այդ իմ պատճառով է։ Ասա, որ կերկես, մա։ Կերկեմ, որ Գևորգես եք լավ, մեզ իրավունք չունեմ պատկերկես։ Երկրորդ համերգին երկելու ենք Лепс Тимати Лондон Ерка. Меня уносит собой ветер перемен. Мимо крыш домов, мимо кремлевских стен. Мосон Артен эс хамергин կփորձի նաև рэп կարդա, ինչը ինձ համար էլ է շատ մեծ բացահայտում։ Դրվաղուտ միշտ լսել եմ рэп, սիրել եմ рэп, ոչ հայկական իհարկե։ Թուփակ Ղան մի խոսքը։ Մի քիչ աշխատանք շատ ավելի շատ է, երկի տեքստը շատ մեծ է, իսկ մոսոն ժամանակ չունի սովորելու։ Դե տեքստը խնդիր չի ինձ թվում, այնպես մի քանի, հա, ճիշտ ասած մի քիչ պրոբլեմ ունեմ ես այնպես տեքստերի հետ ընդհանրապես։ Դե չեղավ կարբիտ, բսազում ա, լավ կարծում եմ Օֆսեսը բարերը անպայման կսովորի, իսկ այս պահին կարճատև հումորային ընդմիջում։ Ես հիշում եմ, երբ Հայկն առաջին անգամ մտավ բեմ, նա ասաց. Հայկ, դու անձրևիր, որ եկար անծանոթ հեռվից։ Այդ առաջին իսկ նոտաներից պարզ դարձա, որ տղան ունի ուրույն տեսանկյուն ներկայացնելու Էմփիրեի խումբը։ Նա ունի իր ոճը, իր ձևը, իր մատուցումը։ Արդեն 7 տարի շարունակ է կյանքները սենց ուտում։ Բայց ինչի Ջագըր, ասացի, ինչի էս այդ երգն ընտրել։ Դու ուր, այդ երգն ուր։ Քրիստինա ջան, ինչ ես ներկայացնելու հիթին։ Ներկայացնելու եմ ես Իմանուշ Հայաստանի բանաստեղծությունը։ Լսում ենք։ Լսում ենք երգի։ Դու Ես ես Իմանուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանվակ, լացակոմած լարն եմ սիրում։ Արի, արի Անուշիկ ջան, արի դու ներկայացի երկրորդ համերգին, ինչ ես երգել։ Ապագան ամսա։ Դե ինչ ես ընտրել, որ 50 միլիոն նայել են, մտածում ես մի անգամից այդ երգը գրավի բոլորի։ Միլիարդ։ Միլիարդից ավել։ Բա միլիարդից ավել նայել են, բայց երգը դրամա, ես ընտրել։ Դու գիտես փուճը վախտան։ Շուստրի նայել է մեր մեջի։ Վրեժը, դուք մոռացել եք, որ վրեժը ինչքան կոլոտ է։ Ինչ է կատարել։ Ինչքան գետնի վրա է այդ բնակը։ Այդ չէ դուք հասկանում եք ինչա կատարում։ Ես ուղղակի ձեր աչքերն եմ բարձրացնում, որ դուք իմանաք ինչ են ինչպես աստղ կատարում։ Ուրեմն երկրորդ համերգին այդ արդեն իմ ընտրությամբ ընտրեցինք Rock Mafia-ի The Big Bang երգը։ Չգիտեմ ինչի, մի անգամից իմ մտքով այդ երգը անցավ, անհետ իմ հետ համաձայնվեց։ Մի խոսքով The Big Big Bang. No, The Big Big Bang, The Big Big Bang. Երգն էլ դժվար է նարումով, որ տոնանություն մի քիչ բարձր է, ու ինչքան էլ իջացնենք իմ ու Կիմին ոնց որ չեն կարողանում ընդհանուր հայտարի գալ, պետք է նենց անենք, որ երկուսից էլ հարմար լինի։ Մի քիչ վերևների վրա նոտակա, բայց ընկերոզանան ասեց կպարապենք ու տեղը կընկնի, ուսամ կընկնի։ Այդ մասը չեմ կարող ես։ Ո՞րը։ Նայ։ No, take it from me, I've got it. Every touch չեմ կարող։ Չատ գիտենց էլ ա։ Every touch so baby. Ես աշխատում եմ թխբալ։ Իմանան գողում է։ Կարծրատի բադարը ինքը ամեն ինչին ասում ա, որ ինքը չի կարող, բայց ինքը շատ լավ կարող է այդ ամեն ինչ ուղղակի։ Ինքը ուղղակի լավ կարծիքի ա մասին այդ Այնքը ուզում ա պրոստը փչացնեմ ես իմ կարծիքի իրա մասին, լավ։ Rolling in the deep ենք երգելու երկրորդ համերգին, նոր ենք որոշել, վաղը համերգնա։ Ապրես։ Քրիստինան ձայն ունի, բայց երբեմն տենց խուսափում ա, տենց լիարժիկ իր ձայնը օգտագործի երգի մեջ։ Մ
մարդիկ, ովքե երբեք չեն երգել, բեմում այտենց մի անգամից ուղջին բան չի ստացվում, էլի, պետք է ընթացքում, բացվել, նա աշխատասերա, ու ընթացքում ուսովում ստացվի նրա մոտ, էն ինչ-որ հիմա չի ստացվում, էլի, ինչ-որ, էլի ստացվում անես չի, որ չի ստացվում, բայց ընթացքում ոնցոր բացվելու տեղ դեռ ունի նա, դրամամ, չսին է։ Այո։ Լավ։ Երկրորդ համերգին երգում ենք Pink եւ Fun, Just Give Me a Reason երգը։ Ճիշտ է, վատ է, բայց այդ երգը նոր եմ լսել, իրոք չէի լսել այդ երգը, շատ դուրս եկավ։ Դժվար էր ընտրությունը կատարել, կարևորը, որ արդեն ընտրությունը կատարված է եւ հիմա արդեն աշխատում ենք այդ երգի վրա։ Կերպարային դեռ ոչինչ չենք որոշել, այսինքն ամեն ինչ դեռ հում վիճակում է։ Չգիտեմ ինչպես կստացվի, հուսով եմ, որ լավ կստացվի, որտեղ ցանկությունը ու սերը դեպի այդ երգը շատ մեծ է։ Այսքանը մինչև ստեղ դու ես։ Սկիզբը գիտեմ։ Իմը գրեմ, չգրեմ։ Կոնը մի գրի, ես Իմը չգրեմ, պասի։ Պաս։ Կտրուկ փոփոխություն առաջինից դեպի այս երգը կփորձեմ սենց կերպարանը փոխվել։ Երկրորդ համերգին ես ու Միհրանը երգելու ենք Adele-ի Skyfall-ը։ Էլի շատ դժվար երգ է։ Բայց դե եկել ենք այդ ընտրության վրա ենք կանգնել։ Հուսով եմ պիտի որ արդարացնենք, որովհետև մենք լավ աշխատում ենք Միհրանի հետ։ Այս տարբերակը մի քիչ ավելի լուրջ է երգը, քան թե առաջի գալա համերգի երգը, որտեվ ինքը պարունակում է համ տեխնիկական բարդություններ, համ էմոցիոնալ, պետք է ավելի շատ լինես, քան թե Լեյլա Սարիբեկյանի հրաժեշտ երգի ժամանակ։ Մենք մեր էությամբ ավելի շատ երկուսս էլ տենց ենք հակված, ավելի շատ շեշտը դնում ենք երգելու ձևի, երգը ճիշտ ներկայացնելու, քան թե ներկայացման վրա, չնայած կաշխատենք անանել դերասանուհի, ինձ թվում ամեն ինչ լավ կլինի, նույնիսկ ինձ կօգնի այդ հարցում։ Երկրորդ համերգին երգելու ենք LMFAO-ի Party Rock երգը։ Երկը իմաստ չունի, բայց հիթ է, այսօրվա հիթերը ինչպես գիտենք իմաստ չունեն, բայց հիթ են դառնում։ Պարային ուրախ երգ է, կփորձենք եւ պարել եւ երգել։ Երկը ահավոր արագ է եւ չգիտեմ ինչքանով կստացվի, որովհետեւ դեռ երկի կեսն են կարել։ Երկի մյուս կեսը հովոնը Սոնան այդպես էլ չսովորեցին, որովհետև որոշել են երկը փոխել համերգից ընդամենը 1 օր առաջ։ Այդ մասին արդեն հաջորդ օրագրում, շաբաթ օրը 17:40-ին, առայժմ։ Երկենք միասին, ու թող բեմ